Շատ կարևոր նախաձեռնություն է։ Ուղղակի մի դիտարկում, արդյոք այդ մասին դուք մտածել եք, որ կարելի է ինչ-որ կարգավորում փոխել կամ ինչ-որ բարբերություն ավելացնել, որը թույլ կտա նրան, ով ընտրակաշառք է վերցրել, ինչ-որ ժամկետ տնենք, որ եթե միջև այս ժամկետը դու գալիս պատմում ես ով ա տվել, ինչ հանգամանքներում ես վերցրել, ոնց են հոգեբանորեն քո վրա ճնշում գործադրել, կամ մեղմ պատիժ կրի, կամ ընդհանրապես պատժից ազատվի, որը թույլ կտա գտնել են մարդկանց, որոնք այս կեղտոտ արարքը արեցին մեր պետության դեմ։ Շնորհակալություն, անկեղծ ասած չեմ մտածել այդ ուղղությամբ, կարծում գործընկերների հետ կքննարկենք, պարոն Նազարյան, ձեր առաջարկը շատ լավն է, բայց ակնհայտ է, որ այս առումով մենք անելիք շատ ունենք դեռ։ Մենք շատ անելիք ունենք, որովհետև այո, վերջին կայացած ընտրությունների ժամանակ մենք տեսանք, թե ինչ մասշտաբի ընտրակաշառք է բաժանվել, առնվազն նողկալի են այն բոլոր ձայնագրությունները, որոնք մենք լսում ենք, իսկ մենք լսում ենք, թե ոնց են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճակատին գնապիտակ փակցել։ Ես անձամբ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես ազգային ժողովի պատգամավոր, ես չեմ կարող դա հանդուրժել ու չեմ կարող դա անկալելի համարել, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացու արժանապատվությունը փաստացի ինչ-որ մի գնապիտակի տակ է թաքցվել։ Ուղղակի սուպերմարկետում ոնց է, չէ, ապրանքի վրա, ասենք, չգիտեմ, Վոլորի վրա, վարունգի վրա, լոլիկի վրա ինչ-որ գնապիտակ են փակցնում։ Այդպիսի մի գնապիտակ մարդիկ տարած փակցրել են Հայաստանի Հանրապետության քաղաքացու ճակատին։ Դա անընդունելի է, դա անընդունելի է ժողովրդավարական պետությունում ու դրա դեմ մենք պետք է պայքարենք։ Ու մեր քաղաքացիները պետք է իմանան, որ եթե իրենք թույլ տան, որ իրենց վրա այդ գնապիտակը փակցնեն, դա միայն այդքանով չի սահմանափակվելու։ Իրենք նաև ենթարկվելու են բավականին երկարաժամկետ ազատազրկման ամենայն հավանականությամբ ու դրանից զատ նաև այլևս երբեք չեն կարողանալու զբաղեցնել վերոնշյալ պաշտոնները, համայնքային կամ պետական ծառայության պաշտոնները։ Սա էլ է պետք մարդիկ ֆիքսեն, որ մեկ անգամ գումար վերցնելով, հետո ամբողջ կյանքում չեն կարողանալու ինչ-որ մի պետական կամ համայնքային ոլորտում աշխատանքի անցնել։ Ու այո, աննախադեպ իրավիճակը Հայաստանի պատմության մեջ, որ փաստացի իշխանությունը ամեն գնով պայքարում է ընտրակաշառքի դեմ, իսկ ընդդիմությունը ամեն գնով փորձում է այդ ընտրակաշառքը տեղ հասցնել, բայց ունենք այն ինչ որ ունենք, ու եթե մեզ ավիճակված է ընտրակաշառքի արմատները միջև վերջ չորացնելը, մենք դա պիտի անենք պատվով, հանուն մեր պետության բարության։ Արձագանք ունեք, պարոն Նազարյան։ Այո, խնդրեմ արձագանք։ Շատ կարևոր հարց է, ես մեկ էլ մի առաջարկ, չգիտեմ ոնց ենք հարմարեցնելու, որ հոդվածի տակ ենք դնելու, պարզ է չէ, որ կարծում եմ կհամաձայնվեք, որ այդ փոխաբաժանությունը ինքնաբուխ չի, այսինքն ինչ-որ մեկը չի ասում, ես ես X կուսակցությանը օգնեմ, գնամ փող բաժանեմ մի քիչ, պարզ է, որ դա համակարգված վերևից ներքև իջնող մեխանիզմ է։ Դրա համար ես առաջարկում եմ, այդ մասին ես բարձրաձայնել եմ մեկ անգամ հիմա հանձնաժողովում, որ այն քաղաքական ուժը, որը իհարկե դատարանով կապացուցվի, որ համակարգված ձևով զբաղվել է փողաբաժանությամբ, համամասնական ցուցակի առաջին 50 համարները 30 տարով զրկվեն այդ ձեր թվարկած պաշտոնները զբաղեցնելուց, որը մեխանիզմ կլինի, որ իրենք իրենց կանխեն, որ ասեն, ընկեր, մի բաժանեք, որովհետև եթե բաժանելու եք, մենք ձեր ցուցակ չենք գալու, ինքը կկանխվի այս համակարգը, այս իմ առաջարկը։ Այդ առաջարկն եմ լսել, պարոն Նազարյան, ու այդ առաջարկն էլ առաջին հայացքից առնվազն ինձ շատ դուրեկան է թվում, շատ դուրեկան ու շատ գրավիչ է թվում այդ առաջարկը ևս, չէ, թվաբանությունը իհարկե կարելի է քննարկել, բայց առաջարկը ինձ շատ դուրեկան է թվում, բայց չգիտեմ, առաջինից երկրորդ ընթերցում դա անենք կամ գուցե այս փուլում չանենք, դա հետագայում առանձին նախաձեռնությամբ անենք, բայց առնվազն առաջին հայացքից բնավ մերժելու ցանկություն չունեմ ձեր առաջարկը, պարոն Նազարյան։ Շնորհակալություն, քանի որ այդ հարցը բարձրաձայնեցիք, պարոն Նազարյան, ասեմ, որ մենք շատ ինտենսիվ քննարկում ենք
դրա նպատակը հարմարությունը այս նախագծով դա չի կարող արտացոլվել, դրա այլ լուծումներ պետք է ձևակերպենք եւ ընդունենք, ինչը նախատեսում ենք անել։ Հետևաբար այս նախագիծը ընդունենք այսպես, գուցե առաջարկեմ քննարկել նաև այս նախագծով ավելացնել մեկ այլ փոփոխություն, որը կվերաբերի քրեականորեն գրքի 236-րդ հոդվածին, որը վերաբերում է հավաք անցկացնելուն կամ դրան մասնակցելուն խոչընդոտելուն եւ հարկադրելուն, ինչպես նաեւ հավաքին մասնակցելու կամ հավաքին մասնակցելուց հրաժարվելու նպատակով նյութապես շահագրգռելուն։ Կարող է առաջին հայացքից թվա, որ ընտրակաշառքը եւ այս հոդվածի հետ կապ չունեն, բայց մենք տեսնում ենք, որ հաճախ հավաքներին մասնակցելուն հարկադրելը կամ նյութապես շահագրգռելը հավաքներին մասնակցելու համար տեղի ունենում հենց ընտրական process-ների ընթացքում եւ նաեւ եթե ոչ ուղղակիորեն, ապա առնվազն անուղղակիորեն կապված են լինում նաեւ ընտրակաշառքի հետ։ Հետևաբար ես կարծում եմ, որ նաեւ մենք պետք է քննարկենք այս հոդվածի սանկցիան խստացնելու հարցը, որը նաև հնարավորություն կտա մեր քննչական մարմիններն էլ ավելի արդյունավետ աշխատել, այնտեղ բնականաբար կան նյուանսներ, որը եթե այդ առաջարկը ներկայացնեմ եւ ընդունելու լինենք կքննարկենք, բայց կարծում եմ, որ կարող ենք նաեւ այդ փոփոխությունը կատարել մինչեւ երկրորդ ընթերցում կա ժամանակահատվածում։ Իսկ պարոն Նազարյանի բարձրաձայնած հարցը շատ կարեւոր է եւ կոնցեպտուալ, լրջագույն կոնցեպտուալ հարց է պետության սուվերենությունը եւ քաղաքացու արժանապատվությունը նաեւ միաժամանակ ապահովելու տեսանկյունից եւ քաղաքական համակարգը բարևարք եւ մաքուր պահելու տեսանկյունից, որովհետեւ թույլ տալ շարունակել իրենց քաղաքական կոչող ուժերին պղծել եւ աղճատել մեր քաղաքական համակարգը, այն քաղաքական համակարգը, որ մեզ մոտ դեռ կայացած չէ եւ մենք փորձում ենք անընդհատ կայացնել կուսակցական համակարգ, քաղաքական համակարգ, ժողովրդավարական մշակույթ, քաղաքական մշակույթ եւ անընդհատ ականատես ենք լինում դեպքերի, որ ընտրակաշառքի միջոցով պարզապես փորձում են ամեն ինչ մխտրել, չմտածելով թե ինչ կլինի դրանից հետո, ես կարծում եմ, որ մենք որպես պետություն եւ որպես հասարակություն լրջագույն մտածելու բան ունենք, թե ինչպես ենք վերաբերելու, թե մեր պետությունը ինչպես է արձագանքելու ժողովրդի կամքի վրա եւ ընտրությունների վրա, քաղաքացու ազատ կամքի վրա նման անօրինական ձևով ազդեցություն ունենալու փորձ անող քաղաքական ուժերին։ Ես կարծում եմ, որ նման քաղաքական ուժերը չպետք է քաղաքական համակարգում Հայաստանի Հանրապետության քաղաքական համակարգում տեղ ունենան եւ մենք պետք է գտնենք այդ հարցի լուծումը, թե ինչ օրենսդրական կարգավորումներով մենք արգելում նման քաղաքական ուժերի մասնակցությունը Հայաստանի Հանրապետության քաղաքական կամքին։ Շնորհակալություն։